Անդրադառնալով Հայաստանյան թերթերի խմբագիրների եւ մամուլի փորձագետների հնչեցրած մտահոգությանը, թե Սահմանադրական դատարանի իրավական դիրքորոշումները ընդամենը խորհրդատվական բնույթի են եւ կրկին դատավորներին թողնված է կամայական վճիռ ներկայացնելու հնարավորությունը, Սահմանադրական դատարանի իրավախորհրդատվական վարչության պետ Լիաննա Հակոբյանը այսօր հայտարարեց, թե դատարանի ներկայացրած այդ ուղենիշները պարտադիր իրավական ուժ ունեն բոլոր պետական մարմինների համար։ Ես կասեմ օրենքից բարձր են։ Իրավական ակտերի մասին օրենքի 9-րդ հոդվածը ամրագրում է Սահմանադրական դատարանի որոշումների ավելի բարձր իրավաբանական ուժը օրենքների նկատմամբ։ Եթե դատարանները այս դիրքորոշումներից դուրս վճիռ կայացնեն, ապա դա ըստ Սահմանադրական դատարանի ներկայացուցչի անխուսափելիորեն հանգեցնելու է հակասահմանադրական վիճակի։ Ազատություն ռադիոկայանի հարցին, թե որքանով է իրատեսական, որ դատարաններում կյանքի կկոչվեն այս ուղենիշները, Լիաննա Հակոբյանը արձագանքեց. Ուներով չզբաղվեն։ Իմ կարծիքով ցանկացած իրավական պետությունում, եթե այդ պետությունը իրեն հրճակել է իրավական պետություն, դատարանները միանշանակ պետք է առաջարկվեն Սահմանադրական դատարանի որոշմամբ, եւ ինձ թվում է, որևէ մտավախություն չպետք է լինի, որ դատարանները չեն կատարի այդ որոշումը։ Այն, որ դատարանը հոդվածը հակասահմանադրական չի ճանաչել, Լիաննա Հակոբյանի խոսքով, որևէ կերպ չի կաշկանդում ազգային ժողովին փոփոխությունների նպատակով կրկին անդրադառնալ օրենքին։ Իսկ Սահմանադրական դատարանը օրենքը հետ չուղարկեց խորհրդարան, որովհետև քննում էր միայն սահմանադրականության հարցը։ Այդ նույն մտավախությունը, որ ասում էր, բա որ չկատարի, բա որ մնա թղթի վրա, կարող է ցակել նաև նույն այն դեպքում, նույն հաջողությամբ, եթե Սահմանադրական դատարանի որոշման հիման վրա օրենսդիրը կատարեր համապատասխան փոփոխություններ եւ դրանք չկատարվեն, չէր կարող ցակել։ Սահմանադրական դատարանի որոշումը հետադարձ ուժ չի ունենա արդեն ավարտված գործերի մասով, բայց ինչպես Լիաննա Հակոբյանը վստահեցրեց, կարող է ազդեցություն ունենալ քննվող հայցերի վրա։